Մական վտանգության խորհրդի նիստից առաջ ակտիվացած թշնամին նիստի ընթացքում ու դրանից հետո էլ է շարունակել սադրանքները սահմանին ու տեղեկատվական ճակատում։ Այսօր առավոտյան 11:30-ի սահմաններում ադրբեջանական զինուժը կրակ է բացել Սարուշենի դաշտերում աշխատող կոմբայնի ուղությամբ, կիրառելով հրաձգային զենք։ Հայկական կողմում կորուստներ չկան ոչ այս, ոչ էլ դրան նախորդած խախտման պատճառով։ 3:22-10-ի սահմաններում էլ են ադրբեջանցիները Արցախի Մարտակերտի շրջանում խախտել հրադադարը, կիրառելով հրաձգային զենք։ Հրադադարի խախտումների մասին պաշտպանության բանակը հաղորդել է ռուս խաղաղապահներին։ Մեկ ժամ անց Բաքուն կեղծ տեղեկություն է տարածել, թե իբր հայկական կողմից կրակել են իրենց արևելյան դիրքերի ուղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերթական ապատեղեկատվություն է անվանել այդ լուրը։